Նոեմբերի 12-ին կեսգիշերից քիչ ժամс ոստիկանություն Զանգահարած Միկին հայտնել էր, որ Մոլդովական փողոցում մեծ կռիվ է։ Նաև լսվել են գրակոցներ։ Շտաբդեպքի վայրային ունեցել ոստիկանության Երևան քաղաքի վարչության եւ ՆորՆորքի բաժնի օպերատիվ խմբեր ապարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկաններ։ Երևան քաղաքի վարչության ու ՆորՆորքի բաժնի քրիական հետախուզների համատեղ իրացնելով ստացված օպերատիվ տեղեկությունները բարձել են, որ նույն օրը համակարգային խաղերի սրահում 24-ից 27 տարեկան երիտասարդ ներ վիճաբանել հարվածներ են հասցրել իրար ու պատճառել մարմնական վնասվածքներ նշանակվել են դատաբժշկական փորձաքննություններ նույն օրը փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի երկու հոդվածով խոլիգանություն եւ զենք զինամթեր կապօրինի պահելն ու կրելը կրել, նախաքննության ընթացքում որոշում է կայացվել 4 օկու որպես մեղադրյալ ներգրավելու եւ ձերբակալելու մասին նորնորքի քրեական հետախույզների ձերնարկած միջոցառումների եւ բացատրական աշխատանքի շնորհիվ նոեմբերի 15-ին նրանցից կուսը ներկայացել են բաժին ու ձերփակալվել։ Հետագա միջոցառումների շնորհիվ նոյեմբերի 19-ին եւս մեկ երիտասարդ եկել է բաժին եւ ներկայացրել Յենթադրիալ հանցագործության գործի կատարճանակը։ Նա ելքնչական վażնում տվել է խոստովանական ծուցմունք ու կալանավորվել։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով